Վերադարձանք սիրելի հեռուստադիտող եւ արվեստը շարունակվում է այս պահին մեր եթերում եւս։ Նուկը все вместе նախագծում, ինչպես երևի թե բոլորս գիտենք արդեն շատ վաղուց, հաղթողը 28-ամյա Սյուզաննա Մելքոնյանն է Երևանից, ում մենք շատ սիրում ենք մինչև նախագիծը իևս։ Նա նվաճել է նախագծի գավաթը, հաղթողի պատվավոր կոչումը, ստացել է 1 միլիոն ռուբլի եւ իհարկե ստեղծագործելու ավելի լայն հնարավորություններ։ Հիշեցնենք, որ օրեր առաջ Նուկը все вместе հաղորդման շրջանակում երգչուհի Սյուզաննա Մելքոնյանը կատարել էր Roxette խմբի It Must Have Been Love երգը, երգչուհու կատարումը ոտքի էր հանել ժյուրիի 100-ից 99 անդամին, թե ինչու էր այն մեկը նստած մնացել, հետո կհասկանանք։ Սիրելի հեռուստադիտող, մենք ունենք ուրախությամբ կարող ենք ձեզ հիմա ասել, որ Սյուզաննա Մելքոնյանը այս պահին մեր հյուրն է։ Բարի առավոտ։ Բարի առավոտ ու բարի վերադարձ Հայաստան։ Շնորհակալ եմ։ Իհարկե շնորհավորում ենք առաջին հերթին, շատ ուրախ ենք, հետևում ենք յուրաքանչյուր մեղեդիին, որ հնչում էր։ Եվ երևի առաջին հերթին ինչ էմոցիաներ կան հիմա, երբ ամեն ինչ վերջացել է, արթնացել եք ու հասկացել եք, որ դա իրականություն էր։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Ես իրականում մինչև հիմա ուշքի չեմ գալիս, բարի բուն ու լայն իմաստներով, ոչ թե վերջացել է ամեն բան, այլ ես ավելի շատ կասեի ամեն ինչ դեռ նոր է սկսվում, որովհետև ինձ էլ էր նախագծի ընթացքում այդպես թվում, որ եթե նկարահանումները վերջանան, ամեն ինչ կվերջանա, բայց ստացվեց այնպես, որ ամեն ինչ դեռ նոր սկսվում է։ Բավականին խիտ ու ծանրաբեռնված գրաֆիկ, ես ֆիզիկապես չեմ հասցնում հանգստանալ, բայց ես շատ ուրախ եմ, որովհետև սա իմ կյանքն է եւ այս տեմպո ռիթմը ես սիրում եմ։ Ինչ է անում, այսպես հաղթող Սյուզաննա Մելքոնյանը, որ չի հասցնում այնտեղի ծրագրերը, թե այստեղի ծրագրերը։ Եվ որովհետև ես 3 օր առաջ եմ վերադարձել Մոսկվայից, մենք գործընկերոջ կողմից Նովոյ ռադիոյի կողմից ստացել ենք երգ, այսինքն ես հաղթողի կոչումով, եւ այդ երգի ձայնագրման աշխատանքներն էին, այնտեղ backstage նկարահանումներն էին եւ անմիջապես հենց վերադառնալուց օրը ես հենց Շանթ հեռուստաընկերությունում ունեցել եմ նկարահանում, հենց անմիջապես օդանավակայանից հետո եւ 3 օր, արդեն 4-րդ օրն է նկարահանումից նկարահանում, ինչը որքան էլ ֆիզիկապես հոգնեցուցիչ է, բայց շատ հաճելի։ Դե արտիստիկ կյանք ինչ ասեմ։ Շատ հաճելի։ Ինչ ծրագրեր կան հիմա հենց իրենց հետ, հա, բայց առաջարկում այս պահին լսենք երգը, վստահ ենք, որ լսել են բոլորը, բայց եւս մեկ անգամ հիմա լսելու հնարավորություն կունենա, եթե հանկարծ ինչ-որ մեկը քնած էր այդ ժամին եւ չի լսել, կարող է հիմա լսել, սիրելի հեռուստադիտող, հետո կվերադառնանք։ Զուգահեռականները տանենք, որ 100-ից 100-ը պիտի լսի, բայց 99-ը լսել են, այն մեկը դեռ չի լսել, այն մեկին է լսենք ու գանք։ Ինչու չի լսել այդ մեկը։ Գնացինք վայելելու եւս մեկ անգամ։ There's so much life I've left to live, and this fire is burning still. When I watch you look at me, Будет 100. I think I could find a way to stand for every dream. Ой, хорошо. And forsake the solid ground and give up this fear waiting, and we'll find a way forever new. I'm in love with you, 'cause I surrender everything to feel the chance to live again. I reach to you, I know you can feel it too. We'll make it true 1,000
Փառահեղ կատարում պարզապես։ Իհարկե մենք բազմիցս սարքներ ունեցել ենք լսել ձեզ մինչև այս միջոցառում նախագիծը։ Ինչքան եք պարապել կոնկրետ հենց այս երգը այնտեղ երգելու համար։ Նախ ասեմ, որ այս երգը առհասարակ առանց չափազանցության 1 տարի պարապել եմ, դեռ պարզ չէր, որ ես անցել եմ նախընտրական փուլը այս մրցույթի եւ այլն, ես ընդհանրապես այնպիսի վոկալիստ եմ, որը ընտրում է երգեր ու տևական ժամանակ աշխատում այդ երգերի շուրջ, հետո այդ երգերը առիթի դեպքում օգտագործում եւ սա հենց այդ երգերից մեկն էր։ Լավ, եկեք հասկանանք ով էր այդ մեկ անձնավորությունը, տխուր նստած, որ բոլորը կանգնեցին, բայց նա չկանգնեց։ Չէ, անհասկանալի նստած։ Երկչույն Սաշան 2000-ականներին հայտնի կուլիսային եկեք հասկանանք, կուլիսային տարբերակով նա եկավ, ինչ ասաց, վերջը նա ընդունեց, որ նա պետք էր կանգներ, բայց չկանգնեց։ Ինչ հարաբերությունների հետ է մենք եք իմանում։ Շոկի մեջ էի այդ պահին, մրցանակը իմ ձեռքին տարբեր լրատվականներ, բոլոր փորձագետները իմ գլխին, բոլորը նկարահանվում են տորթի կտրման արարողություն եւ այլն, ես իրեն չեմ հիշում, որ ինձ մոտեցած լինի, բայց պետք է նշեմ, որ գուցե եւ ինքը սեղմեր կոճակը եւ այս տեսակ աժոտաժ չլիներ, չեմ կարող, բայց ամեն դեպքում նաեւ վերաբերում է մեր շատ սիրելի հեռուստադիտողին, սա ամեն դեպքում հեռուստա նախագիծ է եւ շոուն պիտի ինչ որ դետալներով ապահովի եւ սա հենց այդ դեպքները։ Այսինքն հնարավոր է, որ դա իր կարծիքը չէր, նա իրական ստիպված էր, որ չեմ կարող բացառել։ Այնտեղ ինձ հետ կային երկու աղջիկներ Սաֆիան եւ մեր Արփին Սոչից։ Պարզապես մարդը նշեց, որ ինքը ուզում էր, որ մյուս երկու աղջիկներից որևէ մեկը հաղթեր եւ ես եթե մոռանում եմ, որ ես մասնակից եմ, այսինքն որպես գոլեգա եմ մոտենում, ինչ որտեղ ես հասկանում եմ իրեն, որովհետեւ ես էլ եմ շատ ժամանակ ժյուրիի անդամ լինում եւ ունենում եմ իմ սուբյեկտիվ կարծիքը։ Շատ ժամանակ ժյուրիի անդամ լինում։ Ընկնենք առաջ։ Կա առաջարկ լսել ենք, որ այո, կարգն է այդպեսին, ուրեմն գործընկերոջ կողմից, հեռուստամրցույթի Նովա ռադիոյի կողմից հաղթողը ստանում է երգ եւ անվճար promote իրենց ռադիոյի ալիքում եւ հենց այդ երգով ես 4-րդ եթերաշրջանի բացումը պետք է անեմ որպես նախորդ եթերաշրջանի հաղթող եւ կարգն է մրցույթի այդպեսին, որ հաղթողը հաջորդ եթերաշրջանում արդեն ժյուրիի կազմում է։ Սաշայի փոխարեն, չէ՞։ Չգիտեմ կոնկրետում փոխարեն, բայց այն որ ես ունեմ հստակ իմ ձայնը այդ նախագծում արդեն հաջորդ եթերաշրջանում դա հաստատ։ Սա իհարկե հրաշալի է։ Փորձենք հասկանալ ինչու հենց այս նախագիծը ընտրեցիք մասնակցելու համար։ Շատ են երաժշտական նախագծերը նախկին Սովետ միության տարածքում եւ ոչ միայն, ինչու հենց սա։ Ասեմ, առաջին եթերաշրջանից սկսած հետևել եմ այս հեռուստանախագծին, շատերը մեր երկրում նույնիսկ տեղեկացված չէին, նախ բրիտանական տարբերակով All Together Now հետևում էի, հետո տեսա, որ արդեն Ռուսաստանում ռուսաստանյան տարբերակը կա ու տեսա ինչպիսի գերպրոֆեսիոնալ կերպով են իրենք իրականացնում, որովհետև շատերն են գնում արտերկրից մրցույթ, բայց հավուր պատշաճի շատ դեպքերում չեն իրականացնում։ Նախ ֆորմատը ինձ շատ հետաքրքրեց, շատ։ Ես հասկանում եի, որ կա ինտրիգա, որ դա լայն լսարան է հետագայում ապահովելու եւ ցավոք սրտի պանդեմիայի հետ կապված, երբ սկսվեց մեր երկրում եւ ամբողջ աշխարհում այդ ամեն ինչը, դրան զուգահեռ ավարտվեց երկրորդ եթերաշրջանը անցած տարի այս մրցույթի ու հենց այդ պահը հասկացա, որ սա իմ պահն է ու ես անպայման պետք է մասնակցեմ։ Ինչ փուլեր եք անցնում մասնակցելու համար, ինչև են, ինչ մենք տեսնում ենք, հա, գուցե կլինեն հեռուստադիտողների մեջ երաժիշտներ, ովքեր կցանկանան մասնակցել հաջորդիվ։ Շատ նախընտրական փուլում շատ մեծ աշխատանք է, ժամանակատար աշխատանք է, երբ դու կապ ես հաստատում դեռ հայտը չլրացրած, ասեմ, կապ ես հաստատում կազմակերպիչներից գոնե մեկի հետ, դու լավ իմաստով պարտավորվում ես անընդհատ եւ անընդմեջ լինել կապի մեջ իրենց հետ։ Իրենք անընդհատ եւ անընդմեջ կարող են ուզել թուղթ, որևէ ինֆորմացիա հավելյալ քեզանից, որևէ հավելված ինտերնետ կայքում եւ դու պետք է ամեն պահի զգոն լինես։ Սա մեկ, որը մի քանի ամիսների աշխատանք է կատարում, պահանջում է մի քանի ամիսների աշխատանք եւ արդեն երբ որ պաշտոնապես դու հայտագրվում ես, այդ պահից սկսած դու նախնական փուլում ստորագրում ես փաստաթուղթ, որ դու համաձայնվում ես, իրենք շատ օրինական կերպով են, հա օրենքով են անում այդ ամեն ինչը, որ դու տալիս ես քո համաձայնությունը, որպեսզի իրենց հեռուստա եթերում իրենք ցուցադրեն քո պրոֆայլը, այսպես ասած, հա։ Սա մեկ, թղթաբանական շատ աշխատանքներ, ժամանակատար աշխատանքներ, մինչև որ դու արդեն կմեկնես այնտեղ, որպես արդեն կիսաեզրափակում ելույթ ունեցող։ Իսկ այս ամենը Սուզաննա Մելքոնյանը մենակ էր անում, թե կար մի իրավաբան, խորհրդատու, որ հանկարծ ինչ-որ
ինչ-որ բան չստորագրեմ, սխալ չլինի, այսինքն մենակով հնարավոր է սա ամեն ինչ չի տակից Այսպես ասեմ, եթե ես լինեի ավելի փոքր տարիքում եւ չունենայի փորձ, բնականաբար ինձ օգնող մարդ պետք կլիներ, բայց քանի որ նման ֆորմատում արդեն ունեի այնքան փորձ, որ ինձ արդեն պարզեր ինչը ոնց երբ որտեղ եւ ես պիտի նշեմ իրենք այնքան գերպրոֆեսիոնալ են աշխատում, պարզ եւ ուղիղ ասում եմ, ֆանտաստիկ պրոֆեսիոնալ թիմ է, որ եթե դու բանականություն ունեցող մարդ ես, մի փոքր գրագիտություն ունես, հաստատ դու ընկալում ես ինչ որ պահանջվում է քեզանից։ Երբ արդեն գնացիր, հասար ու սկսված էր մրցույթը մինչև այդ, բայց մի խոսքով արդեն process-ն է, համերգներն են, պարապմունքներն են, backstage-ն է, ինչպես քիչ առաջ նշեցիր, ինչպիսին են այդտեղ էմոցիաները, կա արդյոք կարիք, որ ինչ-որ մեկը քեզ հետ լինի անընդհատ, ինչ-որ մեկը, չգիտեմ, հարազատ մարդ որին, որ քեզ հետևող չճանապարհը, ինչ-որ մրցակցություն, որ այդքան էլ լավը չի, ինչ-որ բարդ սիտուացիաներ են այնտեղ առաջանում, քաղաքական ինչ-որ խնդիրներ, մի խոսքով, ինչի արժև ես այնտեղ հասցրել։ Ինչ բախումներ կան։ Բախումներ որպես այդպեսին այս անգամ չեմ ունեցել, ասեմ ինչու, իհարկե միայնակ էի մեկնել, այնտեղ իրենք այնքան ջերմ ու լավ վերաբերմունք են կուլիսային աշխարհում իմ նկատմամբ ցուցաբերել, որ առաջին անգամ երևի թե ես այդ դատարկությունը պակասը չզգացի այն փաստը, որ ես մենակ եմ ֆիզիկապես, չնայած որ ընտանիքս ինձ հետ էր on-line հարթակում, իհարկե ընտանիքս գիտեր, բայց շատ մարդ չգիտեր, տեղեկացված չէր, որովհետև իրավունք չունեի հայտարարելու։ Բնականաբար դժվար էր։ Վաղ առավոտյան 7:00 դու պետք է լինես տաղավարում։ Առավոտյան 7:00 Ինչպես է երգիչը երգելու առավոտյան 7:00 Հենց միակ դժվարությունը դա էր, ես այնտեղ ճիշտն ասած ինձ համար բազմոց էի գտել, անդադ պարկում էի։ Մելկանյան ռադիոներով իրենք աշխատում էին այդ հսկայական տաղավարում եւ հենց Մելկանյան ազգանունը լսում եմ վեր էի թռնում զինվորի պես։ Եվ իհարկե դժվար էր շատ, այսինքն, բայց մյուս կողմից զուգահեռ պիտի անցկացնեմ, հեշտեր գիտեք ինչքանով, որ եթե ինչ-որ մի հարազատ քեզ հետ լինի, հարցեր կտա, ինքը չի տիրապետում այդ հարթակին, ավելորդ հարցեր էներգիա է խլում, ես շատ առանձնանում էի, ես միայնակ էի մնում, այնտեղ ես այսպես ասած այդ բազմոցի հետ ունեի իմ անկյունը եւ մեդիտացիաներ էի անում, աղոթում էի, հեռախոսից կտրվում էի, որը շատ կարեւոր ֆակտոր է, էներգիատ այստեղ այնտեղ չսպառելու։ Դա շատ կարեւոր փաստ է, բայց անշուշտ սարսափելի բարդ էր։ Առաջին ելույթի ժամանակ ես կյանքում առաջին անգամ իմ ոտքերը չէի զգում։ Օհո։ Եվ այնտեղ կարգն է այդպեսին, պետք է բարձրանաս բեմ, ֆորմատն է նկարահանման այդպեսին, երկու խոսք ասես քո մասին, եթե կհիշեք ձայնս դողում էր։ Ու իմ գոլեգաները, երաժիշտ ընկերները հիմա երբ զրուցում ենք, իրենք ասում են դու շատ պինդ երգչուհի ես եւ մենք նույնիսկ զարմացել ենք ինչպես դու կարող էիր հուզվել։ Ես էլ բացատրում եմ, որ սա այն տեսակ մրցույթ էր եւ չմոռանանք 20 թվականի տեղի ունեցածը եւ դադարը, հատկապես արվեստի ներկայացուցիչների համար այդ ամեն ինչից հետո նման էմոցիաներով միանգամից հայտնվել նման հարթակում կներեք, բայց շատ դժվար։ Գանք առաջին երգին, այդտեղ Բասկով ասեց, «Это моя любимая песня» եւ այլն։ Տեսեք, Ռոքսետը իր Facebook-յան էջում պաշտոնական նշեց եւ դրեց, որ սա լավագույն կատարումներից մեկն է։ Այնուհետև Սուզանա Մելքոնյանը վերցրեց, Մելկանյանը, ոնց հասկացանք, վերցրեց Սելին Դիոնի երգը, ում շատ սիրում է Սուզանա Մելքոնյանը։ Այո, շատ։ Ինչ ազդակներ, նորություններ կան Սելին Դիոնից։ Սելին Դիոնից ցավոք չկան, բայց կան դեռ հույս են տալիս, բայց Սելին Դիոնի երկրպագուները, ֆաները, ֆան փեյջը ինձ անձամբ գրել է Instagram-ում, որ դուք ուղակի գերազանցեցիք նույնիսկ պաշտոնական ֆան փեյջն է ինձ գրել եւ ճիշտ ասած ապշած այսպես նայում եմ հեռախոսին, սա ինձ հետ է կատարում, այսինքն ես այս մրցույթի շրջանակներում մինչև մրցույթ եւ մրցույթից հետո այնքան շոկային ապրումներ եմ ունեցել, որ նույնիսկ հիմա մեքենա վարելիս ես ուղեղս անջատվում է անկեղծ։ Չէ, զգուշ եղեք մեքենա վարելիս նման բաներ մի արեք։ Ես անկեղծ եմ ասում եւ Ռոքսետի հրապարակումից հետո, ճիշտ ասած, ես ամենավերջինն եմ երևի թե դրա մասին տեղեկացել, որովհետեւ առաջին ելույթից հետո բոլորը իրար էին խառնել եւ հեռախոսս իհարկե ծանրաբեռնված վիճակում էր, ինձ իմ ընկերները սյուզ, տես ինչ է կատարվում եւ այլն, ու ես չեմ հասկանում ինչ է կատարվում, տեսնում եմ այդ պաշտոնական գալիչկան Ռոքսետի ու ինձ ոչինչ չէր մնում անելու, միայն հուզվել լավ իմաստով, որովհետև երբ դու անցնում ես շատ բարդ ճանապարհ, որի մասին միայն գիտես դու եւ Աստված, այս արդյունքները տեսնելիս ուղղակի սիրտդ անբացատրելի բաներ է զգում, անբացատրելի։ Եթե վերադառնանք դեռ մրցույթի մեջ, հա, հիշենք այս էմոցիաները, մյուս մասնակիցների հետ հարաբերությունները ինչպիսին են, արդյոք մոտենում էին, շնորհավորում էին, ապրես լավ երգեցիր, այ չգիտեմ, հաջողություն կամ հիացմունք էին արտահայտում հետո ելույթից։ Ուրեմն եզրափակում ես փորձերին չեմ երգել,
Եվ մրցույթի ֆորմատը այնպեսին էր, որ ֆինալիստները իրար չէին ճանաչում մինչև ֆինալի փորձերին հասնելը։ Քանի որ կիսաեզրափակչում եթերները տարբեր էին եւ մենք տարբեր օրերի ենք նկարահանվում։ Ես ունեցա որոշակի խնդիրներ ձայնիս հետ կապված, որի մասին քիչ եմ բարձրաձայնում եւ պրոֆեսիոնալ չէր լինի ելույթից առաջ բարձրաձայնելու հատկապես փորձագետներին դա ֆորմատից դուրս է։ Շատ-շատերը օգտվում են նման ինֆորմացիայից եւ տարածում։ Ես ունեցա խնդիրներ, որը ֆիզիկական ծանրաբեռնվածության շնորհիվ եղավ, ուղղակի ձայնս նստեց եւ Դե չհաշված մոսկովյան ցուրտը այնտեղ։ Եվ ես եթե նկատեցիք երկու ելույթների ժամանակ ինձ ամենավերջինն էին։ Ամենավերջին համարի ներքո է հանդես գալիս, եզրափակչում 17-րդ համարի ներքո, կիսաեզրափակչում 8-րդ համարի ներքո եւ մի քանի մասնակից արդեն կար, որ ես պետք է ելույթ ունենայի, ունեցա խնդիրներ ձայնիս հետ կապված։ Եվ դրա հետ կապված ես հասկացա, որ պետք է փորձերին մինչև վերջ չերքեմ ու կային մասնակիցներ, որոնք ինձ չէին ճանաչում։ Ելույթից հետո, երբ արդեն հայտարարվեց իմ անունը, արդեն բոլորը երգել էին, երկու մասնակից էր ընդամենը անցել battle pool, ես էի մնում եւ ես առաջին հորիզոնականով լավագույն եռյակում հայտնվեցի, երբ մրցանակը ձեռքից էր ու բոլոր երեխաներին հրավիրեցին բեմ մասնակիցներին, իրենք գիտեք, ես բառերով չեմ կարող նկարագրել, մտածում էին, որ ես երգել չգիտեմ երևի, որ փորձերին չեմ երգել։ Եվ հատկապես ռուս մասնակիցների կողմից ես ընդամենը նշում եմ իրենց բառերը։ Սյուզաննա, вы кто такая вообще? Եվ մենք ընկերացանք on-line հարթակում, իրենք չեն զլանում ինձ մեկնաբանություններ են թողում, իմ ելույթով կիսվում են։ Չեք պատկերացնում, սա ինչ մեծ պատիվ է, երբ քեզ հետ մրցող մասնակիցները քեզ արդեն երկրպագում են։ Դե չեմ խոսում մեր հայ մասնակիցների մասին, Գարիկի, Անահիտի, Արփի, Մարգոյին ցավոք չեմ տեսել, որովհետև ինքը եզրափակչում չհայտնվեց, բայց մենք հայերով այնտեղ իհարկե շփվում էինք։ Մենք հիշում ենք, երբ Սրբուկը մասնակցում էր ուկրաինական ձայնին, հա, հետո երբ որ վերադարձել էր Հայաստան ու խոսում էինք, ասում էր, որ ամեն դեպքում զգացել է նման էմոցիաներ կային, որ ինչի պիտի հայը հաղթի եւ այլ եւ այլ եւ այլ։ Մեր երկրում ուկրաինացին պիտի հաղթի եւ բնականաբար, ինչպես հիշում ենք, ուկրաինացի էր հենց հաղթել։ Նման ոնց ստացվեց, որ Ռուսաստանում հաղթեց հայը ի վերջո։ Եթե իմ շատ սիրելի ընկերուհի գոլեգա Սրբուկի դեպքում ցավում եմ, որ այդպիսի բան է ինքը զգացել, իդեպ ողջունում եմ իրեն, որտեղ ես հասկանում եմ իրեն ինչ է կատարվել, մենք նույն հարթակում ենք եւ իրար հասկանում ենք որպես գոլեգա, բայց պիտի նշեմ իմ պարագայում այդպիսի բան ես չեմ զգացել։ Չեք լսել, չեք զգացել նման ես անկեղծորեն եմ խոստովանում, իմ պարագայում եւ կոմենտների տեսքով եւ այնտեղ եւ հանդիսատեսը եւ փորձագետները заслуженная победа։ Մինչեւ դա ինձ թվում էր իմ ներսում պիտի խոստովանեմ, որ ես նույնպես մտածում եի, եթե ես հաղթեմ, արդյոք չի լինի նման կարծիք, որ ամեն դեպքում ես ռուսերեն որևէ երգ չերգեցի, իսկ ֆորմատը նաև թույլ է տալիս, որ ռուսական նախագիծ է եւ ամեն դեպքում ռուս աղջիկ չեմ երգում ռուսերեն երգեր եւ հենց երեք այդ թեմայով տեսա, որ Լազարևը իր էջում շատ բարկացած մի երկրպագուի պատասխանում է, որ դուք արդեն հոգնեցիք այդ նախադասությամբ, ինձ հետ կապված չէր, այսինքն հանդիսատեսը ռուս ասում է, ինչու են անգլերեն երգերը շատ, սա ամեն դեպքում ռուսական հեռուստանախագիծ է եւ ես ապշեցի, որ տեսա Լազարևը պատասխանել է, որովհետեւ ինքը սովորաբար չի արձագանքում, այսինքն ես հասկացա արդեն իրեն ճանաչելով, ինչքան է ինքը բարկացել, ինքը գրել էր, որ вы уже достали, потому что русские песни не такие. Մի կոնկուրսն է։ Ես համաձայն եմ, այո, ես համաձայն եմ իր հետ, որովհետև տեսեք, ես միշտ իմ գոլեգաների հետ, հա, երբ որ ինձ հարցնում են ինչպես ստացվեց եւ այլն, ասում եմ, երգի ճիշտ ընտրությունը քո հաղթանակի կեսն է։ Երգի ճիշտ ընտրությունը։ Ինձ էլ էին առաջարկում, երբ մենք պետք է որոշեինք երգերը, թե ինչ երգ ես երգելու, իսկ գուցե դուք երգեք ռուսերեն երգեր, ես ամենայն հարգանքով հանգիստ բացատրում եմ, որ սա մրցույթ է։ Եվ ես իմ ամեն հնարավոր ձևով պետք է ներկայանամ։ Ես իրավունք չունեմ միտեղ անգամ սխալվելու։ Իսկ որևէ ուրիշ մրցույթում, որ մինչև այս է եղել, էլի չեք նկատի, գուցե ձեզնից է նկատի ունեմ, որ չի եղել ձեր շուրջ նման խտրականություն։ Ես ամենայն դեպս չեմ նկատել այդպիսի բան, անկեղծ եմ ասում։ Սրբուկից խոսեցինք մի հարց, էլի, տեսեք, Եվրատեսիլ, հետո Նորալիկ, Սլավյանսկի բազար, կան մրցույթներ, որոնք որ արտիստին բարձրացնում են հանրայնությունը ապահովում են, մեկ էլ արտիստները արդեն չկան, էլ տեսադաշտում չեն։ Չի վախենում Սուզաննա Մելքոնյանը այս երևույթից, որ անընդհատ խոսվում է, շարքվում է անունը, մեկ էլ ինչ-որ հարաբերական լռություն է։ Տեսեք, հարաբերական լռությունը կարծում եմ տևական ժամանակ, հա, շատ կարճ։
ինչ որ փուլերում նորմալ է ու պետք է, որովհետև նախ դու ինքդ ես մարդ եւ ունես որոշակի հանգստի կարիք։ Երկրորդը ծանրաբեռնված գրաֆիկը քեզանից այնքան ժամանակ է տանում, որ հետո լավ արդյունք ունենալու համար դու շատ փոքր ժամանակահատվածում այո նաեւ պետք է բացակայես որոշակիորեն եւ չակերտավոր։ Բայց ես ինչու չեմ վախենում, որովհետև ես 1-2 անգամ ունեցել եմ այսպիսի փուլ իմ կյանքում, ավելի ծանրաբեռնված եւ ես գիտեմ մի բան, եթե դու հնարավորինս ծրագրում ես քո անելիքները եւ հստակ գիտես դու ինչ ես ուզում անկախ ամեն ինչից, այդ դադարները ոչ թե անկման տեսքով են լինելու, այլ բնական եւ նորմալ, որովհետեւ դու մարդ ես եւ կարող ես։ Այս պահին իմ կյանքում այնպիսի աժոտաժը բնականաբար մրցույթից հետո չհակերտավոր հոգեբանական այդ դատարկությունը եւ այլն կա, բայց մրցույթից հետո ինձ համար սկսվել է բոլորովին մի ուրիշ աշխարհ, մի ուրիշ փուլ։ Իհարկե, եւ երևի թե ժամանակ էլ չեմ ունեցել սրա մասին մտածել, որովհետեւ այնքան ծանրաբեռնված է գրաֆիկս, գումարած ես աշխատում եմ ակումբում, ռեստորանային համալիրում եւ դա իրենը արդեն անում է ամեն դեպքում։ Իսկ կարելի է լսել առանձին Սուզանա Մելքոնյանի համերգները, գալ եւ վայելել հատկապես վերջին 2 երգերը։ Ես չեմ ուզում շատ բաներ բացանել, ինչու, որովհետեւ փորձը ցույց տվեց, որ երբ որ դու լուր աշխատում ես, արդյունքի մասին ի վերջո բոլորը իմանում են։ Անշուշտ կլինի այդպիսի բան, բայց մանրամասել չեմ կարող ասել։ Իսկ հաջորդ քայլը, որ ինչին սպասենք մենք հիմա հաջորդիվ, ինչի մասին որ կարող եք խոսել։ Ընդհանրացված ասեմ, ես լինելու եմ միշտ ակտիվ, ամեն հնարավոր ձևով։ Մանավանդ սեփական երգ ունենալուց հետո նաև սեփական տեսահոլովակ կլինի։ Պրեմիերան հենց այդ երգի, որը տվեց նովերը։ Իսկ ինչ լեզվով էր դա։ Ռուսերեն։ Միանշանակ։ Շատ լավ։ Դե ինչ, եւս մեկ անգամ շնորհավորում ենք, իհարկե հաջողություն ենք մաղթում առաջիկա բոլոր պլաններում ու նախագծերում։ Մեր հյուրն էր սիրելի հեռուստադիտող Սյուզաննա Մելքոնյանը, ու մենք ճանաչում ու սիրում ենք շատ վաղուց եւ ուրախ ենք, որ այսուհետ նաև աշխարհը նրան ճանաչում ու սիրում։ Շնորհավորում ենք եւս մեկ անգամ։ Իսկ մենք այս պահին իհարկե դիտում ենք կարճատև գովազդ։ Շարունակությունը դիտեք Շանթ Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադարան բաժնում կգտնեք Շանթի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը եւ ֆիլմերը։